Ողջույն սիրելիներս։ Օրվա խորհուրդն է սեպտեմբերի 29-ի համար։ Բոլոր կենդանակերպի նշանների մասին։ Ժամերը լինում են ինչպես էկրանի վրա, այնպես էլ մեկնաբանության բաժնում։ Եթե մեկնաբանության բաժնում չեն լինում, ապա ընդամենը սեղմում եք էկրանի վրա, ցանկացած կենդանակերպի նշանի վրա և ինքն իրան բացվում է մնացած նշանները։ Նաև ուզում եմ նշել, որ սա վեդեական աստղաբանությամբ է։ Հարգելի խոյեր, շատ լավ նորություններ կարող եք լսել կապված ձեր սիրելիների հետ։ Նաև ձեր կյանքը կարծես թե կբալանսավորվի, հավասարակշռություն կգտնեք, կգտնեք ձեր մեջ նոր արժանիքներ, ձեր նաև մոռացված հոբիները կարող եք հիշել կամ այնինչ որ վաղուց չեք զբաղվում, կրկին սկսեք զբաղվել և փորձեք իրականացնել ձեր հին երազանքը։ Եվ ձեր աշխատավայրում, եթե խնդիրներ կային, այլևս այդ խնդիրները չեն լինի։ Նախքան որևիցե մեկին վստահելը, անպայման լավ մտածեք, ճիշտ որոշում կայացրեք, նաև լսեք ձեր ինտուիցիային։ Եվ կարող են ձեր շրջապատում լինել մանիպուլյատորներ։ Ձեզ մոտ պահեք բաց կապույտ երանգը, կամ նաև կարող եք կրել ինչ որ մի հագուստ, և ժամը 16:30-ից մինչև 18:15 րոպեն ձեզ համար բարենպաստ է։ Լավ գործերը կարող եք այդ ժամին անել։ Տղամարդկանց համար այսօր կարող են լինել ինչ-որ սադրիչ պահեր, ձեզ համար ինչ-որ իրադարձություններ։ Նաև կարող է չցանկանաք շփվել ձեր սիրելիների հետ, որը կարող է դժգոհություններ առաջացնել։ Կանանց համար կարող եմ անհանգստացնել այսօր ձեզ ինչ-որ մի բան կարող է անհանգստացնել, որը որ կարող է խանգարել ձեզ ցանկացած գործ անելու մեջ։ Խուսափեք նաև վատ սովորություններից, ավելի շատ օրվա ընթացքում ջուր խմեք։ Որքան էլ որ անհանգստանում եք ինչ-որ մի բաներում, դա պատճառը չկա։ Եթե անգամ հիվանդության համար եք անհանգստանում, ապա ձեր իհարկե, ապա կվերականգնվեք անպայման, կուժեղանաք և կվերադառնաք ակտիվ կյանք։ Սիրային առումով հնարավոր է ժամադրություն, ինչ-որ մեկը անակնկալ կերպով ձեզ կարող է ժամադրության հրավիրել։ Ովքեր որ ամուսնացած են, փորձեք պարզել, ընդհանրապես, դուք ձեր համար, թե ինչ եք ուզում, իրականում ինչ եք ուզում ձեր հարաբերություններից։ Քանի որ վերջերս կան, ինչ-որ ընտանեկում, ինչ-որ ցնցումներ կան, ինչ-որ պահեր կան, որ իրար չեք հասկանում։ Ֆինանսական և աշխատանքի առումով հարմար ժամանակը չէ ֆինանսական հարցերը լուծելու համար։ Քանի որ ձեզ կարող է կողքից անընդհատ շեղեն և չկարողանաք ճիշտ կատարել այդ հարցերը, ճիշտ անել, ճիշտ լուծել, ոմանք կարող են գումարներ ստանալ, որոնք որ կարող եք փակել ձեր պարտքերը, եթե դրանք կան։ Եվ եթե մեկ անգամ ֆինանսական ինչ-որ թակարդում եք հայտնվել, եւս նորից ինչ-որ բաներ ձեռնարկեք, միջոցներ ձեռնարկեք, որպեսզի նույն թակարդը հանկարծ չընկնեք։ Առողջության հետ կապված խնդիրներ չկան, միայն կարող է լարված լինեք եւ մի փոքր ստրեսային վիճակ, որը որ կարող է ընդամենը խանգարել ձեզ աշխատանքի եւ ընդհանրապես տան կենցաղի ոլորտում։ Հարգելի ցուլեր, ձեզ համար բավականին ակտիվ օր է, վաղ առավոտից արդեն կզգաք այդ ուժը, այդ ակտիվությունը։ Նաև զգուշ եղեք շատ կարևոր որոշումներ կայացնելուց, որովհետև կարող եք ֆինանսական կորուստներ ունենալ։ Նաև խուսափեք ինչ-որ շատ մարդկանցով երեկույթներից, ավելի լավ կլինի, որ կեսօրին զբոսնեք մոտակա այգում։ Եթե ցանկանում եք առավելագույն հաջողություններ ունենաք, ապա ինչ-որ հանդիպումներ կարող եք կայացնել առավոտյան ժամը 10-ից մինչև 10:45 րոպեն։ Օրը անցկացրեք այնպիսի մարդկանց հետ, ովքեր որ ժպիտ են բերում ձեր կյանք, ում հետ որ հաճելի է։ Եվ կարող եք կրել այսօր նեֆրիտի կանաչում։ Տղամարդկանց համար այսօր կարող եք սկսել փոքր վերանորոգում ձեր ննջասենյակներում։ Կամ այնտեղ, թեկուզ եթե կան տեխնիկական, սանտեխնիկական խնդիրներ, ապա այնտեղ ամեն ինչ վերանորոգեք, ավարտին հասցրեք։ Նաև ձեր աշխատանքի վայրում, այսինքն եթե տանը ունեք, ինչ-որ գործիքների տեղ եւ այլն, ապա այդտեղ մաքրություն կատարեք ընդհանուր եւ դեն նետեք բոլոր ավելորդ իրերը։ Նաև փոխեք ձեր ոճը, նոր սանրված կարող եք անել եւ կարող եք գնալ գնումների։ Կանանց համար այսօր կարող եք հանդիպել շատ անազնիվ մարդկանց, զգուշ եղեք շփվելիս։ Եվ եթե ինչ-որ մեկի հետ պետք է դուրս գաք տանից, ապա մտածեք, արդյոք արժե, այ ինչ-որ մարդկանց հետ դուրս գալուն, որ չեք ճանաչում։ Բավականին շատ հանդիպումներ կունենաք այսօր, այս կամ այն մարդկանց հետ։ Եվ խուսափեք հարբած մարդկանցից, շատ զգուշ եղեք, կարող են ինչ-որ տհաճ բախումներ լինեն իրենց հետ։
Սիրային առումով ովքեր որ արդեն իսկ ծանոթացել են իրենց երկրորդ կեսի հետ, ամեն ինչ նորմալ է, արդեն կզգաք, որ իր հետ հեռանկարներ կան, բայց այսօր այդքան էլ սիրո խոսքերի ցանկություն չեք ունենա, ինչքան որ ինչ-որ շատ ավելի ուրիշ պահանջներ կունենաք իրենից։ Բայց դա լավ կլինի, որ ուրիշ պահանջներ ունենաք, որովհետև որպեսզի պահպանեք ձեր հին զգացմունքները եւ ձեր նաեւ հարաբերությունները։ Պարզ շփվեք դիմացինի հետ, մի դժգոհեք ինչ-որ հարցերի շուրջ, ովքեր որ ընտանիք են, մի հրահրեք ինչ-որ մեծ վեճերի, որտեղ հարևանները կարող են բողոքել։ Աշխատանքային եւ ֆինանսական հարցերում, եթե ֆինանսական դժվարություններ եք ունեցել, ապա այս վերջերս ապա լավ կլինի, որ խոսեք ձեր տնօրենի հետ, որպեսզի բարձրացնի ձեր աշխատավարձը։ Փաստաթղթերում, ամեն ինչում կարող են խառնաշփոթներ լինել, ինչ որ այդքան էլ կարող է հաճելի չլինել ձեզ։ Հնարավոր է, որ աշխատողներից մեկն է դրդում դա, ինչ որ մի բան կա, որ ինքը պետք է անի, բայց չի անում, մի պահ ձեզ կանգ առեք, հա, ոնց որ ձեր այդ պորտկումը մի վայրկյանով պահեք ձեր մեջ եւ արդեն ամեն ինչ կանցնի։ Եթե պարտքեր ունեք եւ պարտքեք ձեզ մոտ հարազատներին, ապա կարող են նաեւ ներեն, ոնց որ կարող են հանեն արդեն պարտքը ձեր վրայից, կամ երկարացնեն ժամկետը, որ դուք վճարեք դա։ Առողջության հետ կապված խնդիրներ չկա, պարզապես կարող եք դուրս գալ, մաքուր օդում շատ լինել, թեկուզ հանգստանաք եւ լավ քնեք։ Հարգելի եկվորյակներ, կարծես թե ունեք քնի պակաս, պետք է քնեք, հանգստանաք, որովհետև բավականին շատ հոգնած եք եւ չի լինում կատարել ձեր պարտականությունները այսօր։ Ովքեր ցանկանում են մեքենա գնել տուն, անշարժ գույք, ապա այսօր հիանալի է դրա համար։ Ձեր բարենպաստ ժամը դա 14:15-ից մինչև 15:00-ն է եւ գույնը մոխրագույնը, բայց մարգարիտի մոխրագույն, այսինքն դեպի կրեմագույն, մի փոքր նման երանգ գույցն ունի, եթե փնտրեք մարգարտիա մոխրագույն։ Տղամարդկանց համար այսօր խուսափեք ցանկացած գայթակղություններից եւ կարող եք անսպասելի նորություններ ստանալ ձեր տնօրենից, ձեր գործատուից, որին շատ երկար էիք սպասում։ Բայց հենց այսօր մի գնացեք հարցազրույցի, այսօր այդքան էլ բարենպաստ չի։ Ընտանեկան ցանկացած խոչընդոտ տարաձայնություններ անպայման խաղ ճանապարհով լուծեք, բղավելով ոչինչ չեք հասնի։ Շատ հնարավոր է ոմանք շատ շուտով ընտանի կենթանի սկսեք պահել տանը։ Կանայք այսօր լավ կլինի, որ ժամանակ անցկացնեք ձեզ համար, ձեր հաճույքների համար։ Պլանավորեք հանդիպել ինչ-որ ընկերների հետ, գնացեք ինչ-որ միտեղ, համերգ եւ այլն։ Սիրային հարցերում այսօր ամբողջ օրը կարող եք մտածել ինչ-որ մի մարդու մասին, ում որ նոր եք հանդիպել։ Ինչպես որ ասում են, շատ շուտով կսկսաք, որ պետք է երկրից իջնեք ներքև, այսինքն իջնեք երկիր, երկնքից։ Եվ ընտանիքում էլ ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ խաղաղ է, այստեղ խնդիրներ չկան։ Ֆինանսական եւ աշխատանքային առումով այսօր բավականին շահավետ առաջարկներ կստանաք, շատ բավականին հզոր են դրանք եւ կարող եք նաեւ չմերժել։ Ձեր աշխատանքի վայրում այսօր կգնահատեն ձեր ցանկացած աշխատանք։ Եթե պլանավորում եք կենցաղային տեխնիկա գնել, ապա այսօր հիանալի օր է դրա համար։ Առողջության հետ կապված ոչ մի խնդիր չկա, միայն կարող է ակտիվությունը պակասել, ինչ որ կարող եք հոգնած զգալ ձեզ եւ փոքր դանդաղ, ուրիշ ոչինչ, լուրջ ոչինչ չկա։ Հարգելի խեցգետիններ, ինչպես որ ասում են, ձեր ճակատագիրը ձեր ձեռքում է, բայց ոչ այսօր։ Մի փոքր կարող են ձեզ շեղել մարդիկ, անազնիվ մարդիկ, կարող են մղել ձեզ չմտածված գործողությունների։ Ուշադիր եղեք, վնասի շատ մեծ վտանգ կա։ Նաև հնարավոր է, որ բավականին միանգամից ինչ-որ վեճի բռնվեք, միանգամից սկսեք վիճել, առանց ինչ-որ մի պահ մտածելու։ Ձեզ համար բարենպաստ ժամը դա մինչև 16:30 րոպեն է, դրանից հետո արդեն այդքան էլ բարենպաստ չէ, և կարմիր գույնը կարող եք կրել։ Տղամարդկանց համար այսօր հոգ տարեք ձեր առողջության մասին, ուշադրություն դարձրեք ձեր ատամներին նաև։ Եվ եթե ինչ-որ մի բան ձեզ անհանգստացնում է, հիմա արդեն ճիշտ ժամանակն է գնալ նաև մեկ բժշկի մոտ մի գնացեք, այլ մի քանի։ Կանայք մի փոքր կդժվանա շփվել մարդկանց հետ, որովհետև կարող է այդ հոգնածությունից ավելի շատ դյուրագրգիր լինեք եւ չկարողանաք, հա, ոնց որ հավես չունենաք ոչ ոքին։ Սիրային առումով հնարավոր է, որ ինչ-որ երազանքների գիրկը ընկնեք կամ հիշողությունների գիրկը նաեւ, ցանկանում եք այն ինչ-որ եղել է, ոնց որ նորից կրկնվի եւ այլն։
Ձեզ մաքուր օդ է հարկավոր, դուրս եկեք, մի փոքր զբոսնեք։ Ուշադրություն դարձրեք այն մարդկանց, ովքեր որ ձեզ սիրում են, լինի դա կին, ամուսին, թե ընդհանրապես նոր շփվող հարաբերություններ։ Ֆինանսական եւ աշխատանքային առումով, եթե գործերը անընդհատ հետաձգում եք, վաղը կանեմ, դա կարող է ֆինանսական կորուստ լինել։ Պետք է դրան վերջ տաք, որովհետև կարող են աշխատանքում բավականին լուրջ տարաձայնություններ լինեն, եթե օրինակ առավոտյան աշխատելու փոխարեն մտնում եք ինտերնետ եւ երկար մնում եք այնտեղ, ապա դա կարող է ձեր ունեցվածքը կրճատել, ինչպես որ ասում են, դե ինչքան որ նստեք չաշխատեք, այնքան գումար չեք ունենա։ Նաև փորձեք քիչ ծախսեր անեք, մի քիչ խնայեք գումար։ Առողջության հետ կապված խնդիրներ չկան միայն տղամարդկանց համար, արդեն իսկ ուշացրեցի։ Մնացածի համար չէ, միայն կարող եք ինչ-որ ամեն ինչ դանդաղանել հենց այսօր, ամեն ինչը և ձանձրանաք շատ։ Հարգելի առյուծներ, այսօր բավականին շատ գործերով կարող եք զբաղվել և շատ կարևոր որոշումներ նաև կարող եք կայացնել։ Ձեր առջև նպատակներ դրեք և գնացեք դեպի դրան և ամեն ինչ կիրականանա։ Փորձեք պարտքեր չվերցնել, նաև խաբե բաներից զգուշ եղեք։ Ձեզ համար կարևոր գույն և ժամ այսօր գոյություն չունի։ Տղամարդկանց համար հավելյալ խնդիրներ մի ներգրավեք ձեր կյանք, խուսափեք ցանկացած ընկերների մասին խոսելուց, չգիտեմ, անծանոթներին խորհուրդներով մի օգնեք։ Միայն ակտիվ եղեք ձեր գործերում։ Նաև փորձեք գումար խնայել, եթե անգամ թեկուս մեծ զեղչեր կան, փորձեք գնումներ չկատարել։ Ավելի շատ օր անցկացրեք նաև ընտանիքի հետ։ Կանանց սպասվում է լավ նորություններ և նաև հանդիպումներ, որոնց մասին դուք անգամ չգիտեիք էլ։ Նաև եթե ուզում եք ճանապարհորդել այսօր, ինչ-որ մի տեղ գնալ, այդքան էլ հաջողակ չի։ Օրը նաև մնացած ժամանակը իհարկե նվիրեք կենցաղային գործերին, գործնական շփումներին։ Նաև եթե ստեղծագործում եք, որովհետև ստեղծագործական աշխատանքով զբաղվեք։ Սիրային հարցերում, ովքեր որ վիճված էին, ովքեր որ հայր արդեն չեն խոսում, նորից կարող է բռնկվել այդ սերը, որը որ կարող է անել առաջին քայլը ձեր զուգընկերը։ Ովքեր միայնակ են, հնարավոր է նոր սեր գտնեք, այն որը որ կարող է նաև ծանոթացնել ձեր վաղեմի ընկերը։ Ֆինանսական և աշխատանքային առումով այսօր լուրջ վերաբերվեք ցանկացած ինչ-որ առաջարկի, ոնց որ ասում են, տիեզերքը ձեզ ինչ-որ բաներ կուղարկի։ Դա ձեզ համար բավականին լավ առաջարկ է, շատ շահույթներ կստանաք հետագայում։ Ոմանք նաև կարող են ինչ-որ պաշտոններ զբաղեցնել։ Այն ինչ որ կսկսեք այսօր ինչ աշխատանք, անպայման ավարտեք։ Ովքեր որ պարտք էին ձեզ, հնարավոր են ինչ-որ գումարներ որոշ չափով կարող են վերադարձնել։ Բայց դա կարծես երբ որ ավարտեն իրենք, բոլորը տալ մի փոքր կարող է երկար տևել։ Եվ եթե ձեզ այսօր պարտք կուզեն, երկար մտածեք, թե ում եք տալիս պարտք, եւ անպայման օրինական փաստաթղթերով տվեք։ Նաև դուք ինքներդ էլ պարտք մի վերցրեք ոչ ոքից այսօր։ Առողջության հետ կապված խնդիրներ չկան, միայն կարող է ինչ-որ ընկճված զգաք ձեզ, ուրիշ ոչինչ։ Զբոսնեք եւ ամեն ինչ կանցնի։ Հարգելի կույսեր, շատ լուրջ էմոցիոնալ աշխատանքային ստրեսից հետո կարող եք հանգստյան օր վերցնել։ Հնարավոր է, որ ստիպված եք եղել դիմակայելու շատ բացասական ինչ-որ երևույթների, դրանք կարող են շատ վատ ազդեցություն ունենալ ձեր առողջության վրա։ Եվ եթե այնպիսի գործիքներով եք աշխատում, որոնք որ սուր են կամ ինչ-որ վնասված կարող են պատճառել, ապա այսօր զգուշ եղեք։ Եվ նաև հետևեք ձեր քնին, լավ քունը ձեզ համար անհրաժեշտ է, իհարկե նաև սպոսնեքը մի փոքր, հանգստացրեք ձեզ։ Ձեր բարենպաստ ժամը դա 14:00-ից մինչև 16:00-ն է և գույնը մոխրագույնը։ Տղամարդկանց համար խուսափեք այսօր շատ մարզումներից, գերլարումից նույնպես։ Թեթև սպորտային գործողություններով զբաղվեք, դա ավելի շատ ձեզ էներգիա կտա։ Կանայք այսօր ամեն հարցում կարող եք բախտավոր լինել, միայն զսպեք ձեր էմոցիաները և կտրուկ ինչ-որ հապճեպ որոշումներ մի կայացրեք։ Եվ եթե վեճը լինի, դուք կարող եք այդպես լավ պատասխանել, ճիշտ արտահայտել ձեր մտքերը։ Սիրային հարցերում ամեն ինչ նորմալ է, ձեր սիրելին այսօր մի տեսակ ուրիշ կերպ կնայի ձեզ և կզգա, որ թե ինչքան հաջողակ է, որ ձեր նման մարդ ունի իր կողքը։ Եվ ովքեր որ սիրահարված են, մի ամաչեք արտահայտել ձեր զգացմունքները, եղեք բաց։ Եթե միայնակ եք, ապա այսօր կարող է նաև ծանոթանաք որևէ մեկի հետ, մի վախեցեք ոչինչից։
Կարող եք հանդիպել այնպիսի վայրում, որտեղ որ չեք էլ սպասում, որ նման ծանոթություն կարող լինել։ Ոմանք սոս ցանցերում կարող են ծանոթանալ։ Եվ նա կարող է ապրել արտերկրում։ Ֆինանսական եւ աշխատանքային առումով աշխատանքը կարող է ձեզ այսօր բավականին շատ հոգնեցնի, բայց լավ շահույթ կունենաք։ Որ ասում ա, աշխատանքը ավարտելուց հետո այդպես լավ կթեթևանաք, հա, այդ վիճակը կլինի ձեզ մոտ։ Ֆինանսական առումով բավականին կայուն կլինեք եւ այդքան էլ չեք լարվի, որպեսզի ինչ-որ մի աշխատանք շատ արագ ավարտեք, որպեսզի գումար ստանաք։ Եթե դիմել եք վարկ ստանալու համար կամ նաև ինչ-որ բիզնեսի հետ կապված ծրագրին մասնակցելու, ապա այսօր լավ նորություններ այնտեղից կլսնեք։ Եվ վարկը շատ հեշտությամբ կարող են հաստատել, առանց ինչ-որ ավելորդ քաշքշուկների։ Բայց այդ վարկը բավականին երկար ժամանակ կպահանջի, որպեսզի փակեք։ Եվ հիշեք, որ դուք վերցնում եք ավելի շատ գումար, քան կարող եք փակել։ Առողջության վերաբերյալ ոչ մի խնդիր չկա, միայն կարող եք դանդաղ անել ամեն ինչ, ինչ որ ոնց որ ձեր տրամադրությունը այդքան էլ լավ չլինի, ինչ որ մի բան անելու համար, այսինքն դրա համար ոնց որ դանդաղ անեք ամեն հատ։ Ինչ որ լուրջ խնդիրներ չկան։ Հարգելի կշերտներ, բավականին լավ ֆիզիկական առողջություն կունենաք։ Կարող եք նաև մի փոքր հանգստանալ, մեդիտացիա անել, եթե նման գործեր չեք ուզում անեք, հա, ինչ որ մեդիտացիաներ, ապա պարզապես նստեք եւ հանգստացեք։ Եթե ինչ որ անհանգստացնող բաներ կլինեն ձեզ մոտ, թե կուզ նաև առողջության հետ կապված, չնայած որ ամեն ինչ նորմալ է, բայց մի անտեսեք դրանք։ Օրվա ձեր հաջողակ գույնը դա սպիտակն է, իսկ ժամանակը դա 17:00-ից մինչև 18:30 րոպեն։ Տղամարդկանց համար այդքան էլ բարենպաստ չէ երկար ճանապարհ գնալու համար, չնայած որ դուք դրա կարիքը ունեք։ Եթե կասկածում եք որևիցե հաջողության վրա, որ կարող եք դուք ինչ-որ մի հարցում ջանք գործադրել եւ դրա արդյունքները չտանալ, ապա ավելի լավ է սպասեք։ Ժամանակի ընթացքում ավելի պարզ կդառնա ձեզ համար այդ ամենը։ Ուր գնաք, ինչ անեք, կամ անեք դրա մեջ, այ ջանքեր գործադրեք թե ոչ։ Կանանց համար այսօր ձեր խորհուրդները կարող են անտեսվել, քանի որ կարող եք դուք քննադատել ինչ-որ մեկին ուղղակի ելնելով ձեր իսկ կարծիքից։ Մեծ գնումներ, մեծ ծախսեր այսօր մի արեք, նաև փորձեք կոնֆլիկտային իրավիճակ չստեղծել եւ խուսափել ցանկացած կոնֆլիկտներից։ Սիրային հարցերում հնարավոր է, որ ձեր մարմինն է, ոմանց իհարկե, ոմանց մարմինն է ավելի շատ կապված ձեր ընտրյալի հետ։ Փորձեք զսպվածություն ցուցաբերել, բացի դա էլ դուք ինքներդ էլ շատ եք կապվել եւ ոնց որ ասում են, անընդհատ կպնում եք իրեն եւ դա արդեն իրեն կարող է այդքանը դուր չգալ։ Նաեւ խանդի տեսարաններ մի սարքեք, եթե ձեր զուգընկերը պետք է երկար ժամանակ մնա աշխատավայրում եւ ինչ որ մի գործընկերոջ կամ գործընկերուհու հետ։ Աշխատավայրում հնարավոր է գործընկերոջ հետ մի փոքր կոնֆլիկտ, եթե զգում եք, որ անհնարին է զսպել ձեր զայրույթը, նաեւ խոսքերը, որպեսզի չարտահայտեք, լավ կլինի, որ ուղղակի ժպտակ եւ դուրս գաք այդ տեղից։ Նույնն էլ կարող եմ ասել տնորենի վերաբերյալ, եթե ուզում եք ինչ-որ մի բան խոսել իր հետ կամ իրար կարող եք չհասկանալ, կարող եք մեկը մյուսին հակասել, այդպես մի արեք, հա, մի մտածեք իրեն հակասելու մասին։ Անիմաստ կորցնելու եք ձեր ժամանակը։ Դուք ավելի լավ է զբաղվեք նրանով, որ շատ շուտով սպասվում են ձեզ շատ շահավետ առաջարկներ։ Եվ ավելի լավ է զբաղվեք ձեր աշխատանքով, դուք դրանով ավելի շատ կբարձրանաք ձեր ղեկավարության աչքում։ Եթե ցանկանում եք վերանորոգում կատարել տանը, ապա շատ լավ ժամանակ է այսօր։ Առողջության հետ կապված բացարձակ խնդիրներ չեմ տեսնում։ Հարգելի կարիչներ, շատ բարենպաստ օր է ձեզ համար, շատ ուրախ կլինեք, ձեր բոլոր խնդիրները աստիճանաբար կլուծվեն եւ ձեր կյանքում հավասարակշռություն կգա վերջապես։ Լավ նորություններ կարող եք ստանալ ձեր ընկերներից։ Մարդիկ այսօր ձեզ ուրախացնեն իրենց բարիությամբ, իրենց ճիշտ եւ ժամանակին արձագանքելով։ Աշխատանքում ամեն ինչ լավ է ու հանգիստ։ Մինչև երեկո նորմալ ամեն ինչ հանգիստ կանցնի։ Ոմանք նաև տոնակատարություն ունեն եւ պետք է զբաղվեն դրանով։ Կարող եք այսօր կրել ձեր վրա կամ պահել ձեզ մոտ ինչ-որ մի երանգ բոսորագույն կարմիրով, կարող եք ստուգել Google-ում։ Եվ լավագույն ժամանակն է ձեզ համար ժամը առավոտյան 9-ից մինչև 10:30 րոպեն։ Տղամարդկանց համար ասես ձեր կյանքը, ձեր առօրյան հստակ ծրագրված է եւ դրանից նահանջելու կարիք չկա, նաեւ ժամանակը չկա, ինչպես որ ծրագրված է, այնպես պետք է անեք։ Հաղթահարեք այսօր ցանկացած խոչընդոտ, որպեսզի հասնեք ձեր նպատակներին։ Չպետք է վախենաք բացարձակ դժվարությունների մեջ մտնել։ Դուք
Հպարտանում եք դրանով, որ կարողանում եք ամեն հարցից ճիշտ դուրս գալ։ Լավ ծանոթություններ կունենաք այսօր, որոնք որ ձեզ համար հետագայում շատ լավ կլինեն։ Կանայք կարող է մի փոքր վատ առողջություն ունենան քնի պատճառով, անբավարար քնի պատճառով, որտեղ պակաս է ձեր քունը։ Միգուցե շատ եք ինչ-որ ծանրաբեռնում ձեզ և չկարողանում քնեք։ Եվ փորձեք վիտամինների կուրս նաև ընդունել, ճիշտ է հիմա այդքան չէ, բայց մի փոքր արդեն ցրտերին, նոյեմբեր-դեկտեմբեր կարող եք օգտագործել։ Մարդկանց կուտակումների մեջ մի մտեք, որտեղ որ շատ մարդիկ կլինեն, ավելի լավ է գնացեք, այցելեք ինչ-որ զբոսայգի, մանեկեք, հանգստացեք։ Եվ այն հարցը, որը որ ձեզ համար ցավոտ է այսօր, փորձեք շրջանցել դա, կարող եք ուղղակի գլխացավ առաջացնել ձեզ մոտ։ Երեկոյան արդեն սպասեք լավ նորությունների։ Սիրային հարցերում տղամարդկանց համար կարող է նոր ծանոթություններ լինել, նոր ռոմանտիկ հարաբերություններ։ Ոմանք կարող են նոր հարաբերություններ ստեղծեն, բոլորին էլ սա վերաբերվում։ Ֆինանսական առումով կարող եք ռիսկի դիմել, ինչ-որ մի հարցի շուրջ, ինչ-որ երևի վաղուց էիք ցանկանում անել։ Եվ ձեր աշխատավայրում բաշխեք համապատասխան աշխատանքները, մի վերցրեք ամեն ինչ ձեզ վրա։ Եվ ձեր մրցակիցներից, ովքեր որ բիզնես ունեն, մի փոքր զգուշ եղեք, որովհետև կարող են ինչ-որ հետաքրքիր բաներ անել, նաև կարող են նախանձ լինել և խաբեություն։ Մի համաձայնվեք անծանոթ մարդկանց ինչ-որ հարցերին, ինչ-որ բաներին, ինչ-որ ձեզ կառաջարկեն։ Ոմանք կարող է իրենց ղեկավարի հետ աշխատանքի վայրում մի փոքր բախումներ ունենալ։ Ովքեր որ պարտքեր ունեն կամ վարկեր, հնարավոր է, որ այսօր ձեզ հիշեցնեն այդ մասին։ Եթե վաղուց չեք վճարել դա, հնարավոր է, որ տվյալ անձը դիմի համապատասխան պետական հիմնարկություններ։ Առողջության հետ կապված ոչ մի խնդիր չկա, միայն կարող եք ծուլ լինել, ալարել, ինչ-որ մի բան անել, միայն դրա դեմ պետք է պայքարեք, ուրիշ ոչինչ։ Հարգելի աղեղնավորներ, ձեզ համար շատ հարմար օր է ինչ-որ մի բան իրավիճակը փոխելու համար։ Եթե կարող եք, գնացեք արձակուրդ, կամ ընտանիքի հետ գոնե 1-2 օր գնացեք ինչ-որ մի տեղ ճանապարհորդելու։ Նոր ծանոթություններ կարող եք այդ օրը ունենալ, նաև կլինեք ուշադրության կենտրոնում։ Բավականին էներգիա կունենաք և այդպես ձեզանից էներգիա կճառակի և դա անգամ կտաք ուրիշներին։ Այսօրվա ձեր հաջողակ գույնը դա մանուշակագույնն է, իսկ բարենպաստ ժամը առավոտյան 7-ից մինչև 8-ը։ Տղամարդկանց համար ավելի լավ է գործնական բոլոր բանակցություններն ու պայմանագրերի կնքումը տեղափոխեք 1 այլ օր։ Կարող եք այսօր տրամադրել ձեր սիրելիներին, նվերներ գնելու, նաև իրենց հաճույք պատճառելու համար։ Ցույց տվեք ձեր զգացմունքները, մի խնայեք, մի թաքցրեք դրանք։ Կանանց համար, եթե ավելորդ զբաղվածություն ունեք, դա կարող է բացասաբար անդրադառնալ ձեր հոգեկանի վրա։ Կարող եք դառնալ ավելի շատ դյուրագրգիռ, չուզենաք շփվել ձեր սիրելիների հետ կամ ավելի ամեն մի բառին ոնց որ զգայուն լինեք։ Սիրային հարցերում անձնական հարաբերությունների համար իդեալական օր է։ Միայն պետք է զսպեք ձեր խանդը կամ դիմացինի խանդի պատճառով կարող է ինչ-որ իրարանցումներ լինեն, նաև կարող է վեճը լինել, պետք է դա ուղղակի շրջանցեք։ Եվ որքան հնարավոր է, եթե ինչ-որ ձեր դիմաց ինչ-որ մի գործ կա, որ դուք պետք է անեք, այսօր մի արեք դա, որքան հնարավոր է ուշադրություն մի դարձրեք այդ գործերին։ Աշխատանքային և ֆինանսական առումով հիանալի ժամանակ է, բավականին լավ ժամանակ կարող եք անցկացնել ձեր ընկերների հետ, ձեր գործընկերների հետ։ Ոչ մի կերպ ձեզ մի թուլացրեք ձեր նպատակներին հասնելու համար, գնացեք մինչև արդյունքների անվարտը, մինչև արդյունքներ չտեսնեք, մի կանգ մի առեք։ Եվ աշխատեք խուսափել այն մարդկանցից, ովքեր որ ձեզ մոտ կգան պարտք վերցնելու համար, մի տվեք պարտքեր, եթե նույնիսկ կարող են ձեր ընկերները լինել, նաև ընտանիքի անդամները։ Դա նախ ձեզ համար է վատ լինելու հետագայում ֆինանսական կարող են խնդիրներ լինեն, նաև կարող է հարաբերությունները փչանան։ Լավ կլինի ինչ-որ մի կերպ դիվանագիտորեն փորձեք շաղել այդ ուղին և չտալ։ Դա իհարկե եթե շատ կարևոր բաների համար չի։ Նաև բիզնեսի մեջ ոչ ոքին վարկ մի տրամադրեք։ Եվ նաև ձեր փաստաթղթերին շատ ուշադիր եղեք, որպեսզի չկորեն դրանք։ Առողջության հետ կապված բացարձակ խնդիրներ չեմ տեսնում, ուղղակի հանգստացեք այսօր։ Հարգելի աջակցություններ, բավականին հոգնածեք, բավականին ուժասպառեք, դա ազդում է և ձեր նյարդերի վրա, և սթրեսային վիճակի առաջացնում ձեզ մոտ։
Ձեր այդ ստրեսային վիճակը նաև տեսնում են ձեր շրջապատող մարդիկ, նաև ամեն ինչ ոնց որ ձեր վրա ազդում է, ամեն ինչ փչացնում է ձեր տրամադրությունը։ Լավ կլինի հանգստանաք, միգուցե հարկավոր է արդեն այդ հանգիստը ձեզ որպեսի լիարժեք, թե կուզ ոնց որ շաբաթ կիրակի է, գոնե այդ շաբաթ կիրակին վայելեք հանգիստ, արեք այն ինչ որ սիրում եք, առօրյա խնդիրներից հեռվացրեք ձեզ։ Ձեր բարենպաստ գույնը այսօր ձիթապտղի կանաչն է, և ժամանակը 15:00-ից մինչև 17:00։ Տղամարդիկ այսօր շատ հետաքրքիր նոր նախագծեր, նոր ծրագրեր կարող եք ունենալ, ձեր մեջ գծել, գծագրել, բայց պետք չի դրանով դեռևս ինչ-որ մարդկանց հետ կիսվել, հակառակ դեպքում դա կարող է շատ հետաձգվել և երկարել դրա իրականացումը։ Նաև փորձեք խուսափել ալկոհոլային խմիչքից և յուղոտ սնունդից, և ստուգեք, թե ինչ ժամկետի մեջ եք ուտում սնունդը, հնարավոր են մի փոքր թունավորումներ։ Ձեր, եթե բիզնես ունեք, ապա ոնց որ ձեր բիզնեսին հետևեք և շատ արագ արդյունք կտեսնեք։ Կանանց համար մի քիչ անկայուն օր է, ինչ որ շատ արագ որոշումներ մի կայացրեք, որքան էլ փորձեք, մի փոքր այսօր չի հաջողվի անել դա։ Կարող եք երազ տեսնել, որը կարող է ձեզ մի փոքր անհանգստացնել, և խուսափեք ցանկացած կոնֆլիկտային իրավիճակից։ Անձնական կյանքում էլի կարելի ասել նույնն է, նույն վիճակն է, մի փոքր կարող են խնդիրներ լինել, միայն ովքեր որ նոր են ծանոթացել, իրենց համար դեռ ոնց որ նոր է այդ ամենը, ամեն ինչ նորմալ է, և ոչ մի դեպքում, ոչ մի հարցում մի մեղադրեք ձեր մտերիմներին, ձեր զուգընկերոջը, այսօր ցույց տվեք ձեր սերը, ձեր քնքշությունը ձեր սիրելիներին։ Օրվա երկրորդ կեսը, նաև ավարտը, հա, կարող է ինչ-որ մի անսպասելի իրավիճակներ լինել, որոնք որ դուք պետք է ամեն ինչը հանգիստ տանեք, հանգիստ հաղթահարեք, ցանկացած բան։ Աշխատանքի վայրում փորձեք ամեն ինչ չվերցնել ձեր ձեռքը, միայն վերցրեք այն, ինչ որ կարող եք, արեք այն, ինչը որ արդեն իսկ անում եք, և աշխատեք դա հենց արդյունքներ տեսնելու համար։ Այն փորձը, որ դուք ունեք, հիմա ժամանակն է, որ դրանք կիրառեք։ Ոմանք նաև կարող է գովասանքի խոսքեր լսեն իրենց տնորենից։ Եթե դիմել եք բանկ վարկերի հետ կապված, հնարավոր է, որ դրական նորություններ ստանաք, բայց դա ավարտը, հա, փակելը և ավարտելը, դա կարող է մի փոքր երկար տևել։ Ստուգեք, տեսեք, կարող եք այդքանը վերադարձնել, ինչքան որ դուք վերցնում եք գումար։ Առողջության հետ կապված ոչ մի խնդիր չկա, միայն պետք է հանգստանաք և վերջ։ Հարգելի ջրհոսներ, այսօր լուսնի դիրքը այդքան էլ լավ չի ձեզ համար, կարող է մի փոքր հոնքնած զգաք, ճնշված և չցանկանաք բացարձակ աշխատել։ Կարող եք մտածել ամբողջ շաբաթվա ընթացքում ինչ իրադարձություններ կատարվեցին, և եթե ինչ-որ մի բան փոխելու հնարավորություն ունեք, ուշ չէ, կարող եք փոխել։ Ոմանք նաև այսօր կարող է ցանկանաք դիմել ինչ-որ մի մասնագետի, թեկուզ աստղաբան կամ և այլն, թե ձեզ ինչ ուղղություն կտա առաջնորդվելու համար։ Ձեզ համար շատ կարևոր ժամ և գույն գոյություն չունի այսօր։ Տղամարդկանց համար օրը կարող է մի փոքր ձանձրալի լինել, ձեր տնորենը կարող է ձեզ ավելի շատ աշխատանքներ տալ, չնայած որ արդեն իսկ բավականին աշխատանք է ձեզ վստահել, ավելի լավ է այսօրը անեք ամենահեշտերը, ամենաարագ կատարվողները, հետո արդեն կանցնեք ավելի բարդերին։ Գիտեք, դուք շատ բարեխիղճ եք և շատ աշխատասեր, և դրանից ելնելով են ձեզ այդքան աշխատանքներ տալիս։ Կանայք այսօր կարող են հակառակ սեռի ներկայացուցչի հետ հանդիպել, որը որ հետագայում ձեզ համար կարող է ավելի լուրջ բաների վերածվել։ Ամեն հարցին պարզապես օբյեկտիվորեն վերաբերվեք։ Եթե կան նախկինում մնացած ինչ-որ խնդիրներ, ավելի լավ է դրանք լուծեք, այսօր բարենպաստ է։ Լավ կլինի այսօր նաև ռոմանտիկ ժամադրության գնաք, իհարկե ինչպես որ արդեն նշեցի, և զբոսնեք։ Սիրային հարցերում կան մարդիկ, ովքեր որ սիրում են, շփվում են, բայց դեռ սիրո խոստովանություն չի կարել, այսօր էլ դեռ չեք անի։ Ոմանք կարծես թե չեն հարմարվում դիմացինի անընդհատ կողը փոփոխվող տրամադրությանը, նաև ցանկություններին չեք կողմ հարմարվեք, և ի դրանից է, որ դեռ չեք կարողանում արտահայտել ձեր զգացմունքները։ Ֆինանսական և աշխատանքային առումով ավարտեք բոլոր նախագծերը, բոլոր աշխատանքները այսօր, և շտապեք առևտրի կենտրոն ինչ-որ գնումներ կատարելու համար։ Շատ բարենպաստ օր է, որպեսզի զարդեր ձեզ համար ձեռք բերեք։ Եթե գնաք ձեր ընկերների հետ, ապա մի մերժեք իրենց նաև խորհուրդը։ Եվ եթե սիրում եք գեղեցիկ նկարներ, ապա կարող եք նաև նկար գնել այսօր։ Առողջության հետ կապված խնդիրներ չկան այսօր ոչ ոքի մոտ։
Հարգելի ձկներ, եթե վաղուց եք երազել հանդիպել ինչ-որ մի մարդու հետ կամ գնել նաև արժեքավոր իրեր, ապա այսօր այդ օրն է։ Միայն պետք է խուսափեք մարդաշատ վայրեր այցելելուց, նաև կարող են գողություն անել, մի փոքր զգուշ եղեք։ Ովքեր որ ամուսնացած են, այսօր հիանալի օր է, կլինեք ավելի երջանիկ և երանելիության մեջ։ Ձեզ համար կարևոր ժամերը դա 16:40-ից մինչև 18:40 րոպեն է, և շագանակագույնը ձեր բարենպաստ գույնն է։ Համարդկանց համար մի քիչ զգուշ եղեք ձեր հապճեպ ասված խոսքերից, կարող է ձեզ հետաքրքրող մարդուն դա ասեք, կարող եք վիրավորել իրեն, և փորձեք չհրաժարվել և նաև չվիրավորել այն մարդկանց, ովքեր որ անկեղծորեն ցանկանում են օգնել ձեզ։ Կանայք այսօր պետք է ավելի շատ տրամադրեն իրենց անձնական զգացմունքներին, այդ հարցերը լուծելու համար ավելի շատ։ Աշխատեք ձեր ներքին եսի հետ, դա թույլ չի տալիս շատ մարդկանց ձեզ հետ շփվել։ Յուրաքանչյուր կյանք նման է նկարի, ձերը ավելի վատը չէ, զարդարեք այն տարբեր գույներով և դարձրեք այն ուղղակի յուրահատուկ։ Միգուցե դուք պետք է ինքները ձեզ դադարեք նախատել ձեր այն արարքները, որոնք ձեզ համար սխալ են, թվում նաև։ Պետք է հիշեք, որ սև շերտից հետո միշտ սպիտակ շերտ է գալիս։ Սիրային հարցերում ոմանք արդեն պատրաստ են անցնել կյանքի նոր փուլ, նոր էտապ։ Թույլ կտաք ձեզ մի փոքր սիրաշահել։ Ոմանք նաև կարող են նոր ծանոթություն ունենալ սոցցանցերում։ Ֆինանսական առումով այսօր կփորձեք գտնել նոր եկամտի աղբյուրներ, նաև կհիշեք ձեր հին հոբիները։ Մի փորձեք ձեր օրը ոնց որ միապաղաղ անցկացնել, դա կարող է հուսահատության ձեզ բերել և նաև ապաթիայի։ Ավելի լավ է հաճախ ինչ-որ նոր բաներ փոխեք ձեր կյանքում։ Այնպեսի բաներ արեք, որոնք որ ձեզ չձանձրացնեն այսօր։ Նաև փորձեք կատարել ինչ-որ նվիրատվություններ։ Ձեր վաստակած գումարի ինչ-որ չափ նաև նվիրատվեք։ Առողջության հետ կապված բացարձակ խնդիրներ չկան, ուղղակի պետք է հանգստանաք այսօր, ինչպես որ բոլորը։ Այսքանը սիրելիներ, ձեզ բոլորիդ մաղթում եմ հաճելի և խաղաղ օր։